Եթե մենք չունենք խաղաղության շուրջ ընդհանրապես ձեռք բերված կարևորագույն միջազգային գործընկերների հետ ձեռք բերված պայմանավորվածությունների շուրջ լայն հասարակական, քաղաքական, ուրեմն համախոհություն, անշրջելիության վերաբերյալ այդ հույսերը բավական հեղեղուկ են դառնում, որովհետև Եվ վտանգված։ Իհարկե, եւ ասեմ, որ սա շատ վատ նաեւ ահազանգ է միջազգային գործընկերների համար, որովհետև այն ջանքերը, որոնք դրվել են, որպեսզի մենք, օրինակ, կարողանանք տնտեսական, էներգետիկ, տեխնոլոգիական, ուրեմն ենթակառուցվածքային եւ խաղաղության գործարքի այսպիսի մեծ համաձայնություններ ձեռք բերենք, հատկապես ամերիկացիների միջնորդությամբ, ամերիկացիները լիահույս էին, որ սա ոչ միայն Հայաստանում պիտի ընկալում գտնի, նաև Հայաստանից դուրս։ Մենք տեսնում ենք, որ հետևողականորեն այս ձեռքբերումների դեմ մեծ ջանքեր են գործադրվում, որպեսզի հասարակական, ուրեմն այդ ընկալումները, դրական ընկալումները գոնե չձևավորվեն եւ բնականաբար սա իր հերթին ահռելի նաեւ մտահոգություն է ստեղծում մեր գործընկերների մոտ, որոնք բոլորովին այլ սպասումներ ունեին մեր քաղաքական միջավայրից։